ծնվել եմ քրիստոնյա հայ ընտանիքում, որ շատերն են այսօր այդպես դիտում, բայց մեր ընտանիքի մեջ ոչ աստծո խոսք էինք ընթերցում, ոչ աղոթք էինք անում. Գիտեինք, որ գերբնական ինչ-որ մեկը կա, բայց քայլ չէինք անում, որ ավելի խորը ճանաչենք և ավելի մտերմիկ ձևով ճանաչենք մեր ստեղծիչ Աստծուն. Պատանեկության տարիների մեջ, մանկության տարիների ժամանակ չարաճճություններ ունեի, անկարգություններ էի անում, բայց միևնույն ժամանակ հետաքրքրություններ ունեի կյանքի հանդեպ. Եվ երբ որ դպրոցը ավարտեցի, շատ հետաքրքրեց ինձ սպորտը, որ ես զբաղվեմ սպորտով, և իմ կյանքի մեջ կարծես թե ես գտա իմ երջանկությունը, որ վերջապես մի բան, որ կարող եմ սիրով զբաղվել, բայց դա էլ շատ կարճտևեց։ Երբ որ երիտասարդ էի, երկու մեծ հարց կար, որին շատ էր անհանգստացնում։ Առաջինը միշտ հարցնում էին, թե ինչու եմ ծնվել հենց այս ընտանիքի մեջ, ինչու են իմ ծնողները այս մարդիկ, ինչու եմ ես այս երկրի մեջ ապրում։ Եվ մյուս հարցը շատ ավելի խորն էր, որ ես վախեր ունեի և վախենում էի, որ պետքա մահանամ, և երբեք ես հարցի պատասխանը չէի կարողանում գտնել։ Երբ որ ավարտեցի ինստիտուտը, մեկնեցի բանակ ծառայության, ծառայել եմ հայկական բանակում, 1997 թվականն էր, երբ մեկնեցի բանակ ծառայության, և այդտեղ ծառայելու ժամանակ իմ կյանքի մեջ հետաքրքիր փոփոխություն կատարվեց։ Ես հանդիպեցի մի տղայի, երբ որ իրեն հետ զորամասում էինք, զրուցում էինք, ինքը հետաքրքիր արտահայտություն արեց։ Ասաց, որ գիտես, ես չեմ վախենում այն մարդկանցից, ովքեր ինձ կծեցեն, այլ ես վախենում եմ, որ հանկարծ չարը իմ վրա ազդեցություն չունենա։ Ես շատ զարմացա, առաջի անգամ հանդիպեցի այս տեսակ մարդու, հակառակ իրեն ես էլ վախենում էի, որ հանկարծ մարդկանց հետ կռիվների մեջ չհայտնվեմ և ծես չուտեմ, այսպես ասած։ Բայց այդ տղայի խոսքերը հետագայում իմ մեջ մտորելու տեղիք տվեցին։ Անցավ որոշ ժամանակ, հանդիպեցի մեկ ուրիշ տղայի, որ հայ առաքելական եկեղեցու եկեղեցասիրած եղբարակցունից էր, և ինքը ինձ պատմեց Հիսուս Քրիստոսի մասին։ Ճիշտ այն պահն էր, երբ որ իմ կյանքի մեջ դժվարությունների մեջով էի անցնում։ 3 անգամ մահից ազատվեցի, ականապատված դաշտով էի անցել, չէի մահացել, այդ կռվի ժամանակ, կրակոցների ժամանակ, որ կարող էի զոհվել, դարձյալ չզոհվեցի, մեքենայով գլորվել էինք ձորի մեջ և ոչինչ ինձ հետ չէր պատահել, և ես ամենը մտածելով, երբ որ ինքը ինձ խոսեց Հիսուս Քրիստոսի մասին, ինձ շատ հետաքրքրեց, և ամեն հանդիպման ժամանակ ինքը պատմում էր Հիսուսի առակներից։ Հերթական հանդիպան ժամանակ մի օր զրուցի բռնվեցինք, և նա հետաքրքիր բան ասաց, որ գիտես, դու չես կարող Աստծուն տեսնել քո աչքերով, որովհետև երբ որ տեսնես, դու կմահանաս, Աստծուն պետք է հավատքով մոտենաս, և ես ասեցի, հավատքով ինչպես կարող ենք մոտենալ, ասաց, պետք է ներեղություն խնդրես Աստծուց, ասեցի, բայց ես ոչ մի վատ բան չեմ արել, ասաց, քեզ մեկ օր ժամանակ, գնա մի հատ վերհիշի քո կյանքը։ Հաջորդ օրը ես զորամասում պետք է հերթապա լինեի, և լավ պահ էր ինձ համար, որ երեկոյան ես մտորեի, ու երբ որ ի զարմանս ինձ մտածում էի, փորձում էի վերհիշել իմ անցած կյանքը, կարծես թե իմ կյանքի հետ բոլոր վատ դրվակներ, այսպես կինո ժապավենի նման, իմ աչքերի դեմով անցան։ Ու ես շատ ամաչեցի, որ տեսա այնպիսի բաներ, որ իրոք ոչ մեկ դա չգիտի, տեղյակ չի իմ կյանքից, բացի ինձանից և Աստծուց։ Եվ հաջորդ օրը հանդիպեցի իրեն, ասեցի, ինչ գիտեիր, որ ես նման բաներ եմ արել, ասես, դա ես չեմ ասում, դա Աստծո խոսքն է ասում, որ ամեն մարդ մեղք է գործել և Աստծո փառքից պակասել է։ Ասեցի, լավ, հիմա ոնց անեմ այդ Աստծուն ճանաչեմ, ասեց, դու պետք է ապաշխարես։ Դա ինչ է, հարցրեցի, ասեց, երբ որ դու ներեղություն ես խնդրում, զղջում ես քո արածների համար և խնդրում ես, որ Աստված գա քո սրտի մեջ, քո կյանքի մեջ, թագավորի, բնակվի։ Ես չհամաձայնվեցի այդ օրը։ Անցավ մեկ շաբաթ, տեսնեմ իր ձեռքի մեջ մի հետաքրքիր գիրք, ասեցի, ինչ ես դու ամեն օր կարդում, ինչ գիրք ասա։
ասեց սա նոր կտակարանը, որտեղ գրված է Հիսուս Քրիստոսի մասին և որտեղ գրված է, թե Աստված ինչ է ուզում մեզանից։ Ասիս, կարելի է ես էլ կարդամ այդ գիրքը, սիրով տրամադրեց։ Եվ ամեն երեկո հերթապահության ժամանակ ես փոքր-փոքր սկսում էի ընթերցել։ Եվ հետաքրքիր մի բան կատարվեց։ Ընթերցանության ժամանակ Աստված սրտիս հետ խոսեց։ Ես մոտեցա արդեն իրեն, ասեցի, գիտես, այդ որ ասում էիր Աստուն մոտենալ ապաշխարը, ես ուզում եմ այդ Աստուն, որ ճանաչեմ, ինչ անեմ։ Ասեց, արի աղոթք անենք։ Ասի, բայց ես չգիտեմ աղոթել։ Ասեց, ոնց ենք իրար այդ զրուցում։ Ճիշտ այդպես կարող ես դու հիմա խնդրել, Աստված այստեղ ներկա է։ Եվ լավ հիշում եմ, 1998 թվականներ, զորամասում, նոյեմբեր ամիս, և միասին ծունկե եկանք սենյակի կենտրոնում, և ասաց, գիտես, դու իմ առջև ծունկի չես գալիս, այլ Աստծո, որովհետև գրված է Աստծո խոսքում, որ երկիր իմ ոտքերի պատվանդանն է, ասում է Աստված։ Եվ լավ հիշում եմ այդ խոսքերը, որ խնդրեցի Աստծուն ասելով, Տեր, իմ մեղքերը ների ծնված օրից մինչև այս պահը, ինձ բժշկի, իմ մեջ քո կյանքը դիր, օգնի, որ ես իմ կյանքի մեջ իմաստ գտնեմ և քո համար ապրեմ, Տեր Աստված։ Ու երբ որ հրավիրեցի Աստուն իմ սրտի մեջ, այդ օրը կարծես թե ոչինչ չկատարվեց իմ մեջ։ Հաջորդ օրը արթնացա և ի զարմանս ինձ, որ նույն զորամասներ, նույն զինվորները, նույն բնությունը, ես արդեն այլ աչքերով էի նայում բնությանը, մարդիկ փոխվել էին իմ աչքի առջև, և հետաքրքիր մի հրաշք, բանակում բոլոր զինվորները շատ են հայոյում, բայց այդ օրերի մեջ, այդ աղոթքից հետո այլևս իմ բերանից ոչ մի այդպիսի նման խոսք դուր չէր գալիս։ Ես զարմացա, որ այսքան շուտ Աստված պատասխանեց իմ աղոթքին, և սա իմ կյանքի մեջ առաջի հրաշքը կարելի ասել, որ դադարեցի անվայել խոսքեր ասելը։ Եվ շատ-շատ հետաքրքիր դեպքեր տեղի ունեցան։ Սկսեցի Աստծո խոսքը ընթերցել, շփվել իրա հետ, և հետաքրքիր փոփոխություններ եղան իմ կյանքի մեջ, շատ հարցեր, որ ունեի, սկսվեց պատասխանվել այդ հարցերը։ Այդ օրերին հիշում եմ եկեղեցասիրած եղբարակցությունը արթնության ժողովներ էր հրավիրել, և Իջևանում 3 օր Աստծո խոսքն էր քարոզվում, և շատ-շատ մարդիկ էին գնում, ցանկացա, որ ես էլ մասնակցեմ, և թույլ տվություն խնդրելով հրամանատարից որոշ ժամանակով բացակայեցի զորամասից։ Մասնակցելուց հետո, երբ որ վերադարձա, ուշացել էի այն ժամանակից, որի մեջ ես պետք է տեղավորվեի, և հրամանատարին մոտեցա ասելով, որ ինչ կլինի, խնդրում եմ գրեք, որ ես ճիշտ ժամանակին եմ վերադարձել։ Ասաց, այլևս հնարավոր չի, գլխավոր հրամանատարը հատուկ շեշտել այն զինվորները, ովքեր կուշանան, իրենք պետք է հայտնվեն սև ցուցակում։ Եվ երբ որ հարցրեց իմ անուն ազգանունը, որպեսի գրանցի, տեսավ, որ նշված է, որ ժամանակին է վերադարձել։ Ուրախացա, դարձյալ փառք տվեցի Աստծուն, որ հետաքրքիր հրաշք, ես ինչ զարմանալի բան է, ոնց կարա այս տեսակ բաներ լինի։ Եվ այսպես քայլ-քայլ Աստված սկսեց իմ կյանքի մեջ առաջնորդել ինձ։ Ծառայությանս վերջի ամիսներ, ուրախ զվարթ վերադառնում էի տուն, բայց ինձ հետ գնել էի արդեն մի հոգևոր ձայներից, և տուն վերադառնալով, քանի որ տանեցիները քեֆ ուրախություն էին անում, հավաքվել էին, ես արագ մտա սենյակ, միացրեցի մագնիտոֆոնը և սկսեցի լսել ես հոգևոր երգերը։ Ի զարմանս ինձ հավաքվեցին իմ շուրջը և հայրս, մայրս, եղբայրս, և նայելով դեմքիս ասում են, տղա ջան, ես ինչ երաժշտություն ես լսում, ուրախ զվարթ պատասխանում եմ, հոգևոր երաժշտություն, դուք է լսեք, շատ կարևոր է, շատ լավ բան է։ Եվ այդ ժամանակ, երբ որ լսում էին մարդիկ հավատացյալ բառը, մտածում էին աղանդավոր է դարձել մարդը, և երբ որ տանեցիներին ասեցի, գիտես, մայր ջան, ես իսկական քրիստոնյա եմ դարձել, հավատացյալ եմ դարձել, մայրս նեղվեց շատ խիստ, և նայելով դեմքիս ասես, տղա ջան, ով ա քեզ էսպես փոխե, դու առաջվա Լևոնը չես, ես ինչ ա քո հետ կատարվում, ասեցի, մայր, ես հիմա քեզ իսկական եմ սիրում։ Զարմացած նայեց դեմքիս, ասեց, ոնց թե իսկական, հա, ասում է, մայր ջան, ես քեզ շատ եմ վշտացրել,
Շատ եմ նեղացրել, դու տեղյակ չես, ես քո պայուսակից անգամ գումար եմ գողացել, դու չգիտես այս բանի մասին։ Ասեց, ոնց թե գողացել, հա, ասեցի, ես այդ բանն եմ արել, հիմա ես չեմ անելու, մեր ջան, որովհետև Աստված ասում է, ով որ պատվի իր հորն ու մորը, երկար բարեբեր կյանք է ունենալու այս երկրի վրա, ես հիմա ձեզ իսկական պետք է պատվեմ։ Մայրս նայելով դեմքիս ասաց, ոչինչ, գողություն արա, բայց առաջվա Լևոնը դարձի։ Ես զարմացա այս խոսքի վրա, բայց միևնույն ժամանակ հիշեցի այն եղբորը, ով որ ինձ ասել էր, գիտես, չարը ամենամտերի մարդկանցով է հարձակվելու քեզ վրա, երբ որ տեսնի դու քայլ ես անում մոտենալու դեպի ճշմարտությունը։ Եվ այդ պահին ես հասկացա, որ ոչ թե մայրս է խոսում, այլ չարը այսպիսի հարցում է ուղում ինձ, և անցան օրերը, ես սկսեցի ինքնուրույն Աստծո խոսքը կարդալ, ինչքան որ կարողանում էի, սկսեցի աղոթել, բայց եկավ մի պահ, որ տանեցիները հանդիմանում էին ինձ, ձեռ էին առնում, ասում էին, ամեն օր աղոթ քեզ անում, տղա ջան, մեծ տղա ես, բանակից եկել ես, աշխատի, ես արա, այն արա, և ես շատ էի անանգ ստանում, որովհետև իրոք իմ համար բարդ մի պահ էր սկսվել, ես չունեի մարդիկ իմ կողքը, որոնց հետ կարող էի խոսել, խորհուրդ հարցնել այս վիճակների համար։ Եվ անքան էր լինում այդ ճնշումները, որ այլևս իրենց առջև չէի կարողանում Աստծո խոսքը կարդալ, մտնում էի բաղնիկ, դուռը ծածկում էի, կարդում էի, աղոթում և դուրս էի գալիս։ Բայց տեսնում էի, որ իմ մեջ ինչ-որ բան այն չի, գնալով ոնց որ այդ խանդավառությունը, ջերմեռանդությունը իմ մեջ մարեր։ Եվ երբ որ մի օր էլ սկսեցի Աստծո խոսքը կարդալ, հետաքրքիր էր, որ այդ գրքի մեջ մի թերթիկ կար դրված, որի վրա գրված էր եկեղեցասիրած եղբարակության հասցեն։ Եվ ես առանց վարանելու հաջորդ օրը գնացի եղբարակցություն, գտա այդ տեղը, որտեղ հավաքվում էին քրիստոնյաները, աղոթք էին անում, Աստծո խոսք էին կարդում, սիրտս բերկրանքով լցվեց, որովհետև հանդիպեցի մարդկանց, ովքեր նույն ձևով էին ապրում, ինչպես որ ես էի ցանկանում։ Եվ հենց առաջի օրվանից ես տեսա այդ մտերմությունը, սերը, իրենց վերաբերմունքի իմ հանդեպ, որ ես օտար մարդ եկել եմ իրենց մեջ և իրենք սկսեցին իմ հետ լավ ձևով վարվել։ Այդ մտերմությունը տարավ նրան, որ ամեն բան արդեն սկսեցին շատ հաճախ վստահել և ինձ էլ ներգրավել տարբեր ծառայությունների մեջ։ Եղբարակցությունը իմ կյանքի մեջ մեծ դեր խաղաց։ Ես եղբարակցության մեջ սկսեցի տեսնել Աստծո մեծամեծ գործեր իմ կյանքի մեջ և հատկապես, երբ որ լսում էի մեր մեծերի պատմությունները, իրենց խոսքը, այդ անցյալից ամեն անգամ, երբ որ իրենք վկայություններ էին պատմում, դա օգնում էր, որ ես կարողանամ իմ ներկան բարեփոխեմ, իմ ներկան նորոգեմ։ Իրոք շատ ոգևորիչ էին այդ վկայությունները, և ես տեսա, որ հայտնվել եմ մի ընտանիքի մեջ, ովքեր շատ են կարևորում Աստծուն սրբությամբ ծառայելը, նվիրվելը, Աստծո խոսքը սերտելը և մարդկանց վկայելը, այս բարի լուրը տարածելը։ Եվ իմ համար դա ուրախալի էր։ Երբ որ խոսում էի տարեց քույրերի, եղբայրների հետ, հետաքրքիր փաստեր էր բացվում ինձ համար, տեսնում էի, որ շատ հոգևորականներ հենց եղբարակության մեջ էին ստացել այդ առաջի կրթությունը։ Հոգևոր արմատները շատ անգամ մարդիկ, ում որ հանդիպում զրուցում էի, տեսնում եմ, որ իրենց արմատները ավելի եղբարակցությունից էին դուրս եկել։ Եվ սա ուրախալի էր ինձ համար, որովհետև տեսնում էի ինչ մեծ ժառանգություն ուներ եղբարակցությունը։ Անցան տարիներ, մեր մեծերի կողքը կանգնելով, ես տեսա, որ իրենք շատ-շատ արժևորում են ավետարանի հավասարակշիռ կյանքը և ուղորդում էին մեզ, որպեսի մենք շատ կապնվենք եկեղեցու հետ։ Եղբարակցությունը այնտեղ եղավ անձամբ ինձ համար, որ օգնեցին, որ ես հասկանամ իմ եկեղեցու դավանանքը, վարդապետությունը, նեցուկ կանգնել եկեղեցուն, որպես հայ առաքելական եկեղեցու զավակներ, որ մենք կարողանանք ամեն բանով աջակցել մեր մայր եկեղեցու զորացմանը։ Եվ սա ինձ շատ ոգևորեց, և այդ ոգևորությունը տարավ նրան, որ
Ես էլ սկսեցի իմ կողքի մարդկանց ուղղորդել, թե եկեղեցի, թե եղբարակցություն և թե ինչպես կարող են իրենք էլ մտերմություն ունենալ Աստծո հետ։ Եղբարակցության մեծերից մենք լսում ենք, որ 40-ական թվականներից ինչպես եղբարակցությունը մութ գործեց ներկա Հայաստան, այնուհետև պատմում էին իրենք, թե մի քանի արթնություն են իրենք տեսել 60-ական թվականին, 70-ական թվականներին, 80-ականներին, երբ որ Ղարաբաղյան շարժումն էր եղել, եւ մենք էլ որպես 90-ական թվականների սերունդ, մեզ էլ շատ հետաքրքիր եւ անձամբ ինձ համար էլ շատ-շատ ոգևորիչ էր, որ միշտ ասում էի, տեսնես, ես էլ կտեսնեմ նման արթնություններ, եւ փառք Աստծո, որ Աստված ողորմություն արեց, եւ ես այսօր եւ նաեւ շատ քույր եղբայրներ այսօր մենք այդ արթնության որպես սերունդ գտնվում ենք եղբարակցության մեջ։ Ինձ համար եղբարակցությունը շատ մի կարևոր դարբնոց դարձավ, եւ ներկայի ժամանակների մեջ ավելի է ընդգծվում եղբարակցության դերը, քանի որ օգնում է, որ յուրաքանչյուրս ավետարանը հավասարակշռված հասկանանք եւ մեր կյանքի մեջ գործադրենք։ Եղբարակցությունը այն շարժումն է, որ օգնում է այսօր մայր եկեղեցու ծոցում եւ հասարակ խավի մեջ ապրող մարդկանց, կարծես թե կամուրջ լինելով, ուղղորդել դեպի եկեղեցի եւ փարոս լինելով ուղղորդել, որպեսզի այդ մարդիկ ճանաչեն Աստծուն։ Այսօր ժամանակները փոխվում են։ Տարբեր ժամանակներով է անցել եղբարակցությունը, բայց բարի լուրը նույնն է, մեկն է բարի լուրը։ Եվ հենց այս ժամանակների մեջ էլ եղբարակցությունը միշտ փնտրում է ձևեր, մեթոդներ, գործիքներ, եւ եղբարակցությունը, լինելով հենց այն օղակը, ձգտում է, որ մարդկանց առաջնորդի դեպի եկեղեցի եւ դեպի Աստված։